յուրաքանչյուր հանդիպեցի, մեր պահանջը ներկայացրու անպայման ներկայացնելու պարզաբանելու խնդիր կա, բայց պարոն դատախազը փոխանցեց, քանի որ գործը հարցրել է ոչ իրանց, ոչ Շիրակի մարզը, ոչ իրանց վարելույթը, ոչ Շիրակի մարզի դատախազության վարելույթը չէ, ուստի պարզաբանում այս պահին չի կարող։ Պարզաբանում չենք ուզել, մենք բողոքի ակցիա ունենք, մենք բան ունենք փոխանցելու, ինքը պետք է Դատախազի պարզաբանումը այն էր, որ քանի որ Շիրակի մարզում գործը չի հարուցվել, ընդհանրապես ինքն էլ որպես մարդ տեղյակ չէ, ինչ է կատարվել։ Դե թող իջնի։ Երևանի քննչականի ձեռամբ։ Բանը, մի հատ կարևոր բան, ասենք, մենք ունենք բողոք փոխանցելու։ Ուղերձ ունենք տալու։ Ուղերձ ունենք տալու, ով որ կազմակերպել է երկու բան, այդ քննչական գործողությունները դատախազությունով Երևանից է, Անկարայից է, գիտեմ որտեղից է։ Պարտադիր պահանջ ունենք, որ հրաժարական տա և Վեհարան Ենիչերների արշավի կազմակերպիչը պետք է հրաժարական տա։ Սա ակցիա է, որը պետք է փոխանցի։ Մի ես կխնդրեմ նորից բաներ, մենք բանը, դատախազին հուշացրեք, որ եթե ինքը չի իջնում, մենք նորից ճանապարհ ենք։ Դժվար է դա ժողովրդի։ Գևորգյան, չէ, ասա, ասա, ինչ է պետք։ Դատախազը պիտի ներքև իրան փոխանցեք մեր։ Մենք ունենք դատախազի։ Մի րոպե, մի րոպե, մի րոպե, իրար հետ կերտեմ, մի րոպե։ Մենք ունենք խնդրում ենք, այո, որպեսզի բողոքը փոխանցենք։ Ինքը պատճառաբանել է, որ Շիրակի իր պարզաբանման կարիք չունի։ Մենք բողոք ունենք։ Բողոք ունենք ներկայացնելու։ Դրա համար խնդրում ենք իջնել։ Բողոք ունենք, տվեք բողոքը։ Չէ, թող ինքը իջնի։ Հրապարակային ուզում ենք, որ բոլորը ներկայացնեն։ Էսքան ժողովուրդը հեչ, հա։ Մամա սաղավին ես։